Նախորդ վիդեոից հետո շատերը գրում էին, որ մեկը չհասկացան, թե պի թիվը մեզ որտեղ է պետք գալու։ Եկեք այսօր դրա մասին էլ խոսենք։ Պի թվի արժեքը հնարավոր չէ հաշվել մինչև վերջ։ Այն հավասար է 3.14, 15, 92 եւ այդպես շարունակ։ Այստեղ կհարցնեք, թե դե լավ, մեզ այդքան թվեր որտեղ են պետք գալու։ Եկեք բացատրեմ։ Օրինակ, շարժիչների գլանները ունեն շրջանաձև հատույթ։ Դրա համար էլ Ֆորմուլա 1-ի ինժեներները շարժիչները նախագծում են պի թվի օգնությամբ, մասնավորապես օգտագործելով ստորակետից հետո ընդամենը 4 թվանշան՝ 3.14, 16։ Իսկ եթե ուզում եք չափել ավելի մեծ շրջան, օրինակ երկրի հասարակածի երկարությունը 1 մմ ճշգրտությամբ, ապա պետք է իմանաք պին արդեն ստորակետից հետո 10 թվանշանով։ 10 թվանշանի ճշգրտություն կա նույնիսկ սովորական հաշվիչներում, սակայն դա մեզ բավարար չի լինի լուծելու համար արեգակնային համակարգի մասշտաբի խնդիրներ։ Ինչ եք կարծում, քանի թվանշան է պետք եղել NASA ինժեներներին պի թվից հետո, որպեսզի սարքը ճշգրիտ հարվածի աստերոիդին, որը գտնվում էր երկրից 11 միլիոն կիլոմետր հեռավորության վրա։ Կարծում եք 1000։ Ոչ, ընդամենը 15 թվանշան, որոնք հաշվարկվել էին դեռևս 16-րդ դարում։ Այդ ճշգրտությամբ սարքը շեղեց աստերոիդի ուղին, որը երկրից երևում է ընդամենը 1 պիքսելի չափ։ Եվ վերջապես, ամենաբարդ խնդիրը՝ չափել դիտվող տիեզերքի շրջագիծը ջրածնի 1 ատոմի ճշգրտությամբ։ Ինչ եք կարծում, որքան պիի մաս է պետք այստեղ։ Ստորակետից հետո ընդամենը 39 թվանշան։